Նախ ես համաձայն չեմ ձեր տված գնահատականի հետ, որ իշխանությունը դուրս եկավ օրակարգից բարեկրթության։ Ես կարծում եմ, որ դրանից դուրս եկավ նախ եւ առաջ պարոն Կարապետյանը, այն ինչ տեղի ունեցավ ազգային ժողովի դահլիճում, հայլայնացում էր։ Առաջինը Տարոն Չախոյանի ելույթն էր։ Ում էր ցիտում Տարոն Չախոյանը։ Ում էր ցիտում Տարոն Չախոյանը, Գրիշ։ Համենայն դեպս բարեկարգության վերաբերյալ այդ առաջարկությունը հնչել էր ազգային ժողովում։ Դե հա, եւ ազգային ժողովի ուժերի ներկայացուցիչները եւ լիդերները, այդ թվում պետք է ինձ թվում է դրան բան անեին, բայց այնուամենայնիվ ինչևէ այդ միջադեպը հարթված է, բայց եթե ձեր ասածն էնա, որ կարելի է մեզ վիրավորել ու մենք պետք է նույնիսկ մեզ վիրավորելու շրջանակներում, երբ որ մեզ վիրավորում են, մենք շարունակենք մնալ բարեկիրթ, ոչ, մենք չենք շարունակելու մնալ բարեկիրթ, երբ որ մեզ վիրավորեն։ Եթե ձեր ասածն էնա, որ մենք պետք է շարունակենք մնալ հեզ եւ բարեկիրթ, երբ որ մեզ հարվածում են, ոչ, մենք չենք մնալու հեզ եւ բարեկիրթ այն ընթացքում, երբ որ մեզ հարվածում են։ Ես ասում եմ, մեզ մեր նկատմամբ կցուցաբերեն հարգանք, կստանան տասնապատիկ ավելի շատ հարգանք։ Մեր նկատմամբ կցուցաբերեն անհարգալից վերաբերմունք, կստանան շատ ավելի շատ անհարգալից վերաբերմունք։ Ինձ թվում է շատ պարզ կանոն է, որը պահելը չափազանց հեշտ է եւ որի պայմանները առավել քան հստակ են։